Հանրությանը տարիներ շարունակ փորձել են համոզել, թե ձայների փոշիացման մասին խոսակցությունները քաղաքական մանիպուլյացիա են եւ իրականության հետ որևէ կապ չունեն։ Սակայն համամասնական ընտրակարգի պայմաններում ընտրական մաթեմատիկան գործում է անկախ քաղաքական հայտարարություններից։ Այն ձայները, որոնք տրվում են անցողիկ շեմը չհաղթահարող ուժերին, չեն վերածվում մանդատների եւ արդյունքում ազդում են խորհրդարան անցած քաղաքական ուժերի մանդատների բաշխման հարաբերակցության վրա, մեծացնելով հատկապես առավել մեծ տոկոս ստացած ուժի քաղաքական առավելությունը։ Սա ոչ թե քարոզչական թեզ է, այլ գործող ընտրական համակարգի տրամաբանություն։ Հետևաբար, քաղաքական գործընթացներում չափազանց կարևոր են քաղաքական հաշվարկը, պատասխանատվությունը եւ պետական մտածողությունը։ Ընտրությունները միայն դժգոհություն արտահայտելու գործընթաց չեն, դրանք պետության ապագա քաղաքական ճարտարապետության ձևավորման մեխանիզմն են։ Եվ յուրաքանչյուր ձայն, որը քաղաքական արդյունքի չի վերածվում, վաղը կարող է վերածվել լրացուցիչ քաղաքական ռեսուրսի այն ուժի համար, որոնց դեմ այդ ձայնը տրվել է։